Այո, այո եւ նորից այո։ Ես սիրում եմ ճարապարհորդել։ Սիրում եմ հայտնաբերել ու բացահայտել։ Սիրում եմ արկածներ ու փորձություններ։ Արդյոք Կորովայ ժողովրդի այդ զբոսանքը ջունգլիներում ամենադաժան փորձությունն է ինձ համար։ Իհարկե ոչ, բայց պետք է խոստովանեմ, որ սա ամենահաճելի զբոսանքը չէ եղած։ Շոքը, դժվարանցանելի ջունգլիները, խոնավ օդն ու տարօրինակ բույրերը, հոգնած եւ արդեն շատ քաղցած իմ նկարանող խումբը եւ գիտակցումը, որ տեղական սնունդը մենք պարզապես չենք կարող մարսել, ամենադժվարը չէր։ Ամենից բարդն էր տեսնել, թե ինչ թեթև են այս ամենի միջով անցնում տեղացիները, ինչպես են կանայք անհոգ վերադառնում գյուղ հավաքած բզեզներն ու որդերը պատրաստելու համար։ Գյուղի հենց մեջտեղում խարույկ են վառում եւ բամբուկի ցողունները շարում վրան։ Տաքացող բամբուկից սկսում են դուրս գալ որդերն ու բզեզները։ Վերևում բավական մութ էր, դրա համար այնիշ բռնեցինք այնտեղ անտառում, չգիտեմ, ծառերի մեջից հավաքեցինք եւ այլն։ Այդ ամենը հիմա պատրաստելու ենք այստեղ բակում։ Ուզում եմ ուշադրություն դարձնել, կենթանիները դեռ շարժվում են նույնիսկ։ Դրանք լցնում են ջրի մեջ։ Այստեղ հավաքված են արմավենու բնից հանած թմբլիկ թրթուրները եւ հիմա կանայք խնամքով լմանում են դրանք։ Երկար ու խնամքով տրորում են դրանց, թե պարզ չէ, թե հատկապես ինչն են նրանք այդքան խնամքով լվանում։ Մինչև խարույկի վրա պատրաստվում են թրիկը, իսկ տեղացի կանայք հետևում են այդ ընթացքին, երեխաները անհամբեր սպասում են ու թրցնում տերևի մեջ չդրված թրթուրները։ Ցսվելի հոտ է գալիս այս պահին։ Նրանք այնքան հաճույքով են ուտում դրանք, ինչպես մեզ մոտ երեխաները սիրում են ուտել չիպսերը։ Իդեպ պատկերացրեք հիմա ինչ վիճակում եմ, այստեղից վատ հոտ է գալիս, այստեղից ծուխը լցվում աչքերիս մեջ, երեխաները անդադար գոռում են 40 աստիճան շոկ ու ես ջունգլիներում։ Սա էլ իմ աշխատանքն է, ոչ միայն իմ, այլ նաև օպերատորների, որոնք հենց հիմա նկարանում են այս տեսանյութը, որպեսզի լինի հետաքրքիր հենց ձեզ։ Ինչ ենք անում, լվացինք։ Այո, անպայման պետք է լավ լվանանք։ Մի քիչ երկար պետք է թողնենք ջրի մեջ։ Դրանից մաշկը փափկում է։ Ահա։ Միսը ավելի հյութ հեղ է դառնում ու ավելի արագ են եփվում։ Իդեպ Կորովայների այս գյուղում իհարկե 2 օրից ավել մնալ ուղղակի անհնարն է, սկսում ես խելագարվել, որտեվ հոսանք չկա, ինտերնետ չկա, հեռուստացույց չկա, ոչ մի զբաղմունք չկա։ Այս մարդիկ, այս ընտանիքը, ջունգլիները, գետը եւ վերջ։ Ինչ են նրանք անում ամբողջ օրը։ Վաղ առավոտից արթնանում են եւ արդեն մտածում ինչ պետք է պատրաստեն, գնում դեպի անտառ կամ գետ, որսում այն ամենը ինչ ուզում են ուտել եւ վերադառնում իրենց տուն, ահա եւ իրենց առօրյան։ Սակայն ես վստահ կարող եմ ասել, որ երջանիկ մարդ եմ, չէ՞ որ նույնիսկ այսօր այստեղ Պապուա Նոր Գվինեայում ինձ հետ են Royal Armenia-ի 3-1-ում լուծվող սուրճերը։ Ուստի այս բան դրանցից մեկն է, հաճույքով վայելում եմ, հետ եմ բերում էներգիան, որն էլ օգտագործելու եմ մոտակա ժամերի ընթացքում, չէ՞ որ դեռ շատ բան կա այստեղ նկարահանելու։ Շոք է, ամեն կողմից տարօրինակ բույրեր են։ Լացող երեխաներ, անհամբեր տղամարդիկ գործով տարված կանայք։ Այս ամենը տեղացիների համար մի ողջ արարողություն է։ Երեխեքն էլ սիրում են մասնակիցը լինել դրա։ Այն հոտը, որ ինձ սարսափելի է թվում, բնիկների համար հաճելի է ու նրանք հաճույքով, չէ, անհամբեր սպասում են երեկոյան ընթրիքին։ Պատրաստման եղանակը ինձ համար իհարկե տարօրինակ է։ Երկար եւ երբեմն նույնիսկ ձանձրալի։ Կասես, սա ի՞նչ է։ Սա ի՞նչ է։ Պիկա։
Պիկա? Ինչա պիկան? Սրանով մենք հաց ենք պատրաստում։ Սա արմավենու քերած եւ պահպանած միջուկն է։ Սա մենք մարացնում ենք եւ տարբեր ձևերով օգտագործում։ Վաու։ Այս ամենը բավականին երկար է տևում։ Շուրջ բոլորս սարսափելի ծուխ է եւ էլ ավելի սարսափելի հոտ։ Իսկ տեղացի կանայք մեծ տերևներով ուղորթում են ծուխը դեպի եղեկները ու ծխի միջոցով եւս դուրս բերում այնտեղից որթերին։ Այստեղ կյանքը ընթանում է սովորականի նման։ Խմված զրուցող տղամարդիկ, ընթրիքին պատրաստվող կանայք եւ երեխաներ։ Ընթրիքի պատրաստությանը մենք էլ կփորձենք մասնակցել, թեև ամեն ինչը չէ, որ մեզ հասկանել է իրենց պատրաստության մեջ։ Իդեպ դերևս մի քանի տարի առաջ ինձ ասում էր, որ այս ամենը կարելի է տեսնել մենակ ֆիլմերում, այն էլ դոկումենտալ ֆիլմերում։ Մեկ-մեկ նույնիսկ հասկացում էին նման վիճակներ, նման տեսարաններ իրական կյանքում կան, թե ամեն բան բեմադրված է։ Սակայն արի ու տես, որ այսօր 21-րդ դարում, այո, կան նման ցեղեր, կան նման գյուղեր, երկրներ, որտեղ այս ամենը իրականություն է։ Սա ֆիլմ չէ, սա իրական այս մարդկանց կյանքն է, որտեղ մի քանի օրով հայտնվել եմ ես։ Ես հյուր եմ նրանց մոտ, ես վաղը վերադառնալու եմ Հայաստան, սակայն նրանք շարունակելու են ապրել այս երբ եւ այս փոքրիկ երեխաները մեծանալուն պես եւս շարունակելու են գնալ անտառ, որթերին բերել այստեղ խորովել, ուտել եւ այս ամենը դարերով շարունակվելու է։ Ես այս պահին հետևում եմ այս ամենին ու վստահ ասում, ուղղակի կարելի է խելագարվել։ Շոկն ու անսովոր հոտերը իրար են խառնվել եւ արդեն անհնար է լինում պատկերացնել, որ սա ինչ որ փուլում ուտելիք է դառնալու։ Ոայ, ես հոտերին էլ չեմ դիմանում։ Սա իհարկե շատ զարմանալի էր։ Երբ տեսնում ես, թե ինչպես են կանայք քերում այս պիկան, հետո ձերքերով ու ջրով փափկեցնում, իսկ ստացված հյուսը խնամքով դնում տերևների վրա։ Տարօրինակ, գիտեք, որ նա երբ այս մարդկանց հետ քիչ առաջ խոսում էին, նրանք ասացին, որ իրենց ունեցած գլխավոր հարստությունը այս շան ատամներն են, ինչու՞։ Որովհետև իրենց նշելով իրենք մահանալու են, հեռանալու են այս կյանքից, սակայն երեխաներն ու թոռները հիշելու են, որ իր պապիկը կամ տատիկը այսքան շան ատամ ունի։ Մենք պատկերացրեք, այս մարդկանց համար գլխավոր կյանքի նպատակը նման ատամներ ունենալն է։ Ինչքան շատ ատամ, չորացրած շան, այդքան նա հարուստ է։ Կանայք տերևների մեջ են դնում նաև ձուկը։ Դրա հետ միասին տարբեր կանաչիներ։ Այնպիսի տպավորություն է, որ սա կորովայական պիցան է։ Մեկը ձկնային, մյուսը կանաչիներով, երրորդը թրթուրներով եւ որթերով, եւ այսպես շարունակ։ Կարլոս, ի՞նչ են այստեղ անում։ Այստեղ սագոյի քերուկի վրա դնում են ձուկը եւ այն ամենը, ինչը բերել են ջունգլիներից եւ հետո եփելու են սա։ Այսքանս որթերը եւս տեղափոխվում են այստեղ։ Այո, որթերն ու բզեզները եւս։ Հետո այս ամենը դնելու են կրակի հենց մեջտեղում։ Կանայք լավ լվացած որթերը սկսում են դասավորել բանանի տերևների վրա։ Բնությունը հոգ է տանում այս մարդկանց մասին։ Նրանց տվել է այն ամենը, ինչ պետք է անգամ, եթե մեզ համար դա անհասկանալի է։ Այս որթերը ճարպերի եւ սպիտակուցների մեծ պաշար են տալիս։ Միայն իրենց հայտնի այս խոտերը լի են տարբեր վիտամիններով, եւ նրանց մասին գիտելիքները իրենց են հասել իրենց հերավոր նախնիներից։ Գիտեք, սովորաբար երբ ես գնում եմ որևէ մի ռեստորան, շատ եմ սիրում պատվիրել ինչ որ մի ասորտի, հա, օրինակ ծովամթերքների ասորտի, այսինքն մեծ տեսականի եւ այլն եւ այլն։ Այսօր այստեղ կորավայները եւս ասորտի են պատրաստում, այս կողմում ձուկը, այս կողմում որթերը, ճիճուները, մի խոսքով ինչ ուզեք կա, համեցեք, եթե ցանկանում եք։ Քիչ առաջ ասացին, որ սա շատ օգտակար է առողջությանը, ասես ինչու։ Այո, շատ օգտակար են։ Մենք ընտրություն չունենք։ Մենք պետք է առողջ լինենք, թե չէ չենք դիմանա ջունգլիներով։ Այստեղ թույլերը կենթանի չեն մնում, եւ մեր սնունդն էլ պետք է շատ օգտակար լինի, որ մեզ ուժ ու առողջություն տա։ Երբեմն թվում է, թե մենք իրար շատ նման ենք մեր տարբերությունների հետ մեկտեղ։ Ասենք աշխարի ցանկացած անկյունում էլ կարելի է տեսնել իրար կողք պարկած փոքրիկ քույրիկի ու իրեն խնամող եղբորը։
կրակից հանում են տաք հացած քարերը։ Տարբեր բարիկներով լցոնված տերևները փաթաթում են եւ քարերը դնում դրանց վրա, թողնելով այնպես մինչև եփվեն։ Մինչև հիմնական ընթրիքը պատրաստ կլինի, երեխաներն ու կանայք հաճույքով ուտում են որդերի ու բզեզների մնացորդները։ Ժամանակն անցնում է և արդեն սկսում են լաց լինել երեխաները, անհամբեր են դառնում նաև տղամարդիկ։ Սիրելի հեռուստադիտողներ, Վարդան Travel իմ տուրիստական գործակալությունը և Ակվա Կրեդիտ Ագրիկոլ Բանկը արդեն ունեն պայմանագիր, համաձայն որի դուք երբ այցելեք իմ տուրիստական գործակալություն, ամրագրելու համար որևէ ճանապարհորդություն, կարող եք իմ աշխատակիցներին նշել, որ ցանկանում եք դառնալ American Express քարտի օգտատեր։ Վարդան Travel-ի աշխատակիցները շատ արագ կկազմակերպեն և Ակվա Կրեդիտ Ագրիկոլ Բանկի պրոֆեսիոնալ անձնակազմը ձեր ցանկացած օրը և ձեր ցանկացած իսկ ժամին զանգահարելով ձեզ կներկայացնի այս քարտի բոլոր առավելությունները և ըստ այն դրանից անմիջապես հետո դառնալով American Express քարտի օգտատեր դուք վճարումներ եք սկսեք կատարել միմիայն այս քարտով։ Դե վերջապես ուտելիքը պատրաստ է, տեսեմ ինչ տեսք ունի այն, որից հետո արդեն սկսում աստեղ ընթրիքը։ Քարերը տաք, արդեն կարելի է հանել վրայից։ Ահա։ Ինչ ա ստացվել։ Անտանելի հոտ ա գալիս, անտանելի։ Փչացած ձկան, ճճվի։ Սա էլ արդեն այս մարդկանց ընթրիքը պատրաստ ա։ Բարի ախորժակ, ժողովուրդ։ Արդեն ողջ գյուղն է հավաքվել խարույկի մոտ։ Պետք է խոստովանեմ, որ սարսափելի քաղցած ենք, թե ես և թե նկարանող խումբը։ Բայց նայելով այս ամենին հասկանում ենք, որ ոչինչ չենք ուտել։ Անգամ սագոյի հացը ոչ մի կերպ հնարավոր չէ նմանեցնել մեզ ծանող հացին և ինչքան էլ հասկանանք տեղացիների առանձնահատկությունները, միևնույն է, այս սնունդը մեզ համար անընդունելի է։ Թեև չեմ էլ բացառում, որ կա քաղցածության այնպիսի մի աստիճան, երբ այս ամենը կարող է անգամ համեղ թվալ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, այսօր այսքանը այստեղից Պապուա Նոր Գվինեայից։ Եթե հարցնեք ինձ, հետաքրքիր էր արդյոք, պետք է նշեմ, որ այո, բավականին հետաքրքիր էր։ Առասարակ մեղադրել ինչու են այս մարդիկ հենց այս կյանքով ապրում, իրավունք չունեմ, որտեղ յուրաքանչյուրն ունի իր կյանքը։ Սա Կորովայ ժողովրդի կյանքն է և նրանք շարունակում են հենց այս կերպ էլ ապրել։ Հրաշալի լուր բոլոր նրանց համար, ովքեր չեն սիրում միայնակ ճանապարհորդել, առաջարկում եմ միանաք ինձ և ինձ հետ միասին բացահայտեք հետաքրքիր երկրներ։ Ուստի դիմեք Վարդան Travel, որը գտնվում է Մաշտոցի 45 հասցեում և միացեք իմ հերթական խմբային ճանապարհորդություններին դեպի Երուսաղեմ, Կուբա, Վիետնամ, Թայլանդ, Արևմտյան Հայաստան, երկրները շատ են սպասում եմ, յուրաքանչյուրից չէ, որ միասին ճանապարհորդելը ավելի հետաքրքիր է։
յուրաքանչյուր տարի Բալի կղզի այցելում են 5-ից ավել միլիոն զբոսաշրջիկ։ Եվ այսօր այս կղզին այստեղ համարվում է ժամանակակից կղզիներից մեկը։ Հենց դրա համար էլ ստեղծված են հատուկ վայրեր, որպեսզի ավելի տպավորիչ կերպով ցույց տան զբոսաշրջիկներին, ինչպես են տեղի բնակիչները ապրել այստեղ 50 կամ 60 տարի առաջ։ Այդպիսի վայրերից մեկում հենց հիմա գտնվում եմ, այդ տեսնում եք այն կողմում կանայք ինչպես են հագնված, ինձ ասացին, որ հենց այս կերպ են հագնվել Բալի կղզու բնակչուհիները 50 տարի առաջ։ Իսկ հիմա ես ժամանակավորապես ուզում եմ թողնել կորովայ ցեղին և մի փոքրիկ անցում կատարել դեպի տուրիստական դրախտ Բալի կղզի։ Ոչ մի զբոսաշրջիկ երբեք Բալիից հիասթափված չի վերադառնում։ Այստեղ ստեղծվել են բոլոր պայմանները հետաքրքիր և իմաստալից հանգստի համար։ Բալիում քեզ զգում ես ժամանակի մեքենայի մեջ, քանի որ հարմարավետ ու նորագույն հնարավորություններով հյուրանոցների կողքին վերարտադրված են Բալիի բնակիչների հնագույն գյուղերն ու շինությունները։ Այստեղ քեզ ամեն քայլափոխին հետազոտող ես զգում։ Ողջույն, hello. Ես Վարդանն եմ. What is your name? Իմ անունը Կտուվ է։ Կտուվ։ Ահա, Կտուվ, տեսնում եմ, հետաքրքիր է իհարկե յուրաքանչյուր զբոսաշրջիկի գալ տեսնել այս ամենը, մտովի տեղափոխվել դեպի, չգիտեմ, 50-60 տարի առաջ։ Կասեք, ինչ է կարծում, այն ժամանակվա հագուստն է ավելի հարմար եղել, թե այսօրվա ժամանակակից հագուստը։ Այն հագուստը, որը ես հիմա կրում եմ, իսկապես շատ հարմար է։ Սակայն մենք պետք է հիշենք նաև, որ այս հագուստով ապրող մարդիկ ապրում են հենց այսպիսի բնակավայրերում։ Առանցին կիսաշրջազգեստը և առանցին կապվող վերևի հատված ունեին հատուկ նշանակություն։ Այս ամենը հարմար էր հագնել, և եթե հանկարծակի անձրև և ամպրոպ սկսվեր, հնարավոր էր շատ արագ սայել ձև կապել և պատսպարվել անձրևից և ցրտից։ Իսկ ինչ եք կարծում, այս 50 տարիների ընթացքում շատ է փոխվել Բալի կղզին իհարկե։ Արդյոք դա ամեն բան այս կնգալիս է այն փաստից, որ շատ և շատ զբոսաշրջիկներ սկսեցին այցելել Բալի կղզի, այսինքն եթե զբոսաշրջիկները չգան, միգուցե ոչինչ այստեղ այդպես էլ չփոխվեր։ Չէ, իհարկե, ամեն ինչ ամփոփող չէր մնա, մեզ մոտ էլ իհարկե շատ բան կփոխվեր, սակայն զբոսաշրջիկների հոսքը մեր կյանքում շատ բան փոխեց, զարգացման շատ հզոր ալիք բարձրացրեց, ամեն մարդու կյանքը առանցին և ողջ կղզու կյանքը ընդհանրապես շատ փոխվեց։ Ահա, իսկ եթե ես չեմ սխալվում, այն ժամանակ յուրաքանչյուր աղջիկ պետք է ամուսնանար միմյան իր գյուղի բնակիչներից մեկի հետ, այսինքն այլ վայրից որևէ մի տղայի հետ ամուսնանալու նա իրավունք չուներ։ Այո, այդ սովորույթը շատ երկար ժամանակ կար մեզ մոտ, և հիմա էլ շատ ընտանիքներում այն պահպանվել է, սակայն հիմա ուրիշ ժամանակներ են, և ամեն աղջիկ մեզ մոտ կարող է ամուսնանալ իր ուզած տղայի հետ, անկախ նրանից, թե որտեղ է բնակվում։ Լավ, շնորհակալ եմ շատ, thank you, շնորհակալ եմ, չխանգարեմ աշխատանքին, չէ՞ որ այստեղ բոլորը սպասում են այլ զբոսաշրջիկներին։ Գեղեցկուհի Կտուվի հետ զրույցից հետո ես ուղևորվում եմ Բալի մեկ այլ գողտրի կանգյուն։ Պետք է խոստովանեմ, որ այնքան եմ ճանապարհորդել, որ եթե անգամ որևէ հետաքրքիր վայրի գոյության մասին ես չիմանամ էլ, ապա ինչ որ անբացատրելի ճանապարհորդական հոտառությամբ ես գտնում եմ նման վայրեր։ Իսկ այստեղ արդեն բոլոր հյուրերը կարող են գնումներ կատարել և մի գեղեցիկ հուշ իրենց հետ տանել իրենց երկիր։ Սիրում եք ճանապարհորդել, ուստի ժամանակն է, որպեսզի դիմեք իմ տուրիստական գործակալություն, այսինքն Վարդան Travel, հասցեն Մաշտոցի 45, ավիատոմսեր և տուր փաթեթներ մեկ վայրում, և չմոռանաք միանալ նաև իմ խմբային ճանապարհորդություններին, չէ՞ որ այս տարի 2020 թվականին հատուկ ձեզ համար ես պլանավորել եմ մի շարք ճանապարհորդություններ ինձ հետ միասին դեպի աշխարհի ամենահետաքրքիր երկրներ։ Հիշեցնեմ, հասցեն ևս մեկ անգամ Մաշտոցի 45, Վարդան Travel։ Այս փոքրիկ խանութը կարծես հուշանվերների զարդատուպ լինի։ Ողջ աշխարհում ամենաթանկը գնահատվում է ձեռքի աշխատանքը, բայց երբ ինքդ ես տեսնում, թե ինչպես են գործում փոքրիկ կարպետը կամ շարֆը, միանգամից հասկանում ես, որ ոչ մի կատարյալ աշխատող գործիք իհարկե չի կարող փոխանցել մարդու ձեռքի աշխատանքի ջերմությունը։ Բարև ձեզ,
Hello. Ողջույն. Կասեք ինչ են այս կողմում անում։ Սա այն սարքն է, որի վրա էլ գործում ենք շարֆերը։ Կամ մի փոքր երկարացնում ենք սարքի այս թևը եւ ապերի մեծ բաներ հյուսում։ Ասենք ծածկոց։ Ահա, իսկ մեկ հատը, որպեսզի ամբողջությամբ պատրաստ լինի, ինչքան ժամանակ է հարկավոր։ Երբեմն դա կարող է մի տարի տևել կամ մի քանի ամիս։ Wow. Ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ ենք հյուսում, ինչ չափսեր ունի այն եւ ինչքան գույներ են օգտագործում։ Ահա։ Շնորհակալ եմ շատ։ Դե տեսեք, այս կողմում արդեն հնարավոր է այս ամենը գնել։ Այս խանութը երևի ավելի շատ կհետաքրքրի կանանց, որոնք այցելում են Բալի կղզի։ Ես երևի մեր ընտանիքի անդամներից մայրիկիս կամ քուրիկիս հիմա մի գեղեցիկ նվեր անպայման կգնեմ։ Կասեք մոտավորապես ինչ արժեն։ Սա 600 ռուպի է։ Ահա։ Բայց սա օրիգինալը չէ։ Սա դրսից բերված է։ Ես քեզ հիմա ցույց կտամ ավելի որակյալ բան։ Սա իսկական բալիական գործվածք է։ Սա էլ մեր աշխատանքը չէ։ Պատրաստի է, բայց այն ավելի որակյալ է, քան քո ընտրածը։ Իսկ այս դեպքում օրիգինալը ինչ արժի։ Օրիգինալը, ահա այնտեղ է։ Սրանք ներկերն են, որով ներկում ենք։ Սրանք բոլորը բնական ներկեր են։ Սա կարմիր ներկեր է։ Սա կապույտ։ Եվ սա էլ դեղինն է, որը հատուկ բույսից ենք ստանում։ Ահա։ Ահա։ Գրանք։ Հետաքրքիր վայր է ստեղծված, վստահ եմ շատ հետաքրքիր, եւ որ ամենակարևորն է, մուտքի համար վճարել հարկավոր չէ։ Այսինքն հատուկ արժեք չկա։ Դու կարող ես վճարել այնքան, ինչքան ցանկանաս։ Ահա սրանք են մեր ինքնատիպ աշխատանքները։ Նայեր ինչ գեղեցիկ է։ Ահա։ Սպասիր այս մեկն էլ տես։ Վաո։ Տեսեք ինչ գեղեցիկ է։ This is single Icard on Գույներին ուշադիր եղիր։ Ահա։ Բոլորը բնական նյութերից ստացած գույներ են։ Ահա։ Այստեղ ոչինչ քիմիական ներկով ներկված չէ։ Եվ կարող եմ արժեքներին եւս ծանոթանալ։ Սա 1.8 million արժե։ 1.8 million 1.8 million 150 դոլար։ Սա։ Իսկ սա արժե 600,000։ Սա արդեն 50 դոլար։ Ահա։ Լավ, երևի թե մեկը ես այս պայն կգնեմ, հրաշալի նվեր սա կլինի կարծում եմ մայրիկիս։ Կարող եմ վճարումը կատարել American Express քարտով։ Այո։ Ահա։ Դե, այդ դեպքում առաջ վճարման։ Գերեցիկ նվեր էլ գնացի այստեղից։ Ամեն ինչ հրաշալի է, ուղղակի շատ շոկ է։ Ահ։ Thank you։ Շնորհակալ եմ։ Նորից իհարկե վճարումը կատարեցի American Express քարտով։ Thank you. Շնորհակալ եմ.